Իսկ ինչ վերաբերում է Ադրբեջանին ներգրավելու, հնարավոր պատերազմի պարագայում ներգրավելու իսրայելական կողմից, ուրեմն Հայաստանի հարավը օկուպացնելու միջոցով փակելու Իրանի հյուսիսը, ես կարծում եմ, որ Ադրբեջանի համար դա վտանգավոր, չափազանց վտանգավոր սցենար է, քանի որ եթե օրինակ Իսրայելի ու Իրանի միջև տարածությունը հարյուրավոր կիլոմետրեր են, ապա Ադրբեջանն ու Իրանը հարևան երկրներ են, եւ որքան էլ Ադրբեջանը մեկնաբանի, որ այդ օկուպացիան ուրեմն Հայաստանի տարածքին է վերաբերում, ոչ թե Իրանի, բոլորին հայտնի է եւ ակնհայտ է, որ նման օկուպացիայով, այո, Իրանը հյուսիսից կարող է վերջնականապես բլոկադայի ենթարկվել, եւ ես համոզմունք ունեմ, որ Իրանը դա թույլ չի տա, եւ նման ավանտյուրայի մեջ ներգրավելը Ադրբեջանի համար կարող է կործանարար հետևանքներ ունենալ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ադրբեջան-Իրան գոյություն ունի ցամաքային սահման եւ ցանկացած պարագայում, հաշվի առնելով եւ նաեւ Իրանի ամենաբարձր մակարդակով պաշտոնյաների հայտարարությունները, որ դա իրենց համար կարմիր գիծ է եւ այդ սահմանով, սահմանի փակումը մեծ առումով նշանակում է ամբողջական բլոկադա Իրանի հյուսիսից, ես կարծում եմ, որ Իրանը դա թույլ չի տա եւ այո, ինչ որ պահի մենք կարող ենք տեսնել նաեւ սահմանափակ որոշակի ռազմական գործողություններ Իրանի կողմից, քանի որ նշեմ, դա Իրանի համար ռազմավարական նշանակության եւ կարեւորության հարց է, որը կարծում եմ Իրանը թույլ չի տա լուծել այնպես, ինչպես Ադրբեջանը։